Մարիամ, Սաթենիկ, Անահիտ, Ծաղիկ, Օֆսաննա. Թուրքիայի Ջիբին գյուղի բնակիչներից շատերը դեռ հիշում են իրենց տատիկների անունները. 1915-ին այս գյուղում 20-25 մանկահասակ հայ աղջիկներ էին մնացել, և նրանց թորներից ու ծորներից շատերն իրենց հայ են համարում, սրբորեն պահպանելով այդ անուններն ու հիշողության հեռավոր ծալքերում պահպանված հատուկենտ հայերեն բառերը. Բայց աչքերն ամեն ինչ ասում են, աչքեր, որոնցից անցած 105 տարիներն անգամ անզոր են եղել ջնջել հայկականը, շաղախված ցավով, հավատով ու լավատեսությամբ։ Ermeni kızı. Ben torunuyum. Senin nenen Ermeni kızı. Nenem. Adı ne? Ko tatike haye. Ayo. İm tatike haye. Anunu Sofia. Sofia da Safiye demişler. Sofia. Sofia'nın torunusun. Ha. Adı Mayram. İm tatiki anunu Mayram. İs kuyre Altun. Hulyas? Hulyas. Hulyas. Osanna, Osanna. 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 İm tatiki anunu Osanna. Sisilenin içinde Ermeni kızı yok mu? İm hor mayrne hay aghchik. Baba tarafı. Tatikneris meki anunu Mayram e, myusine Khatun. Yerku kuyrein. Nenem Horigyun kızmış. İm tatike Khoriki aghchikner. Մորս անունը Սաթենիկ։ Անամուն ադը Սաթենիկ։ Մորս ուզում են ամուսնացնել 60 տարեկան մարդու հետ։ Գիշերը մայրս փախչում է հարևան Թուրքի տուն, որ ավելի երիտասարդ էր։ Խնդրում է աղաչուն, որ իրեն կնության վերցնի։ Ու ադամին görmez yandan kaçır onlara gider. Kendi ayağından kaçır. Kendi ayağından gider ha. Senin nenen Ermeni kızı. İm tatiknele hay. Küçük gülün kızı. Evet. Gites sayınçe, cibini yekeretsu mıkırtutyan avazanne. Durseyin gıtsel, pahumem im hıskoğutyan taki. Var altında. Bu es mıkırtutyan kara asuma. Mıkırtaranna, haykakan yekeretsu cibini mıkırtarani karna. İndirme zor olur. Ben böyle şey görmemiştim. Biz geçerken Yusuf abiye gözlerim herhangi bir şeyler ama. Sana çok teşekkür ediyorum, çok. Շնորհակալեմ քեզնի չատ, որ այս սուրբ քարը պահել ես։ Մեր ազգության մեջ հայ աղջիկ չկա, բայց ես շատ կուզեի, որ լիներ, ես հայերին շատ եմ սիրում։ 20-ից 30 հայ աղջիկներ կան մեր գյուղում, բոլորը ծերացել, մահացել են։ Իմ տատիկիս անունը Եվա է։ Եվա։ Եվա, Եվա, սիս Եվա դիոս։ Իր տատիկն էլ է բան հայ։ Էս իր կնոջ մաման էլ է հայ։ Երկուսի անունն է Մայրամ, արա։ Էսի 14 տարեկան տատիկիս հայրը պահում է դաշտում դեզերի մեջ եւ գաղթում։ Հետո լուր է ուղարկում թուրք ընկերոջը, որ աղջկան տանի իր տուն։ Կզում սանա ամենը։ Գիտտիկտեն սոր։ Դա նենեմ ո զաման դիտեն դի 14 յաշնայդեմ դի։ Քո տատիկն է հայ։ Ոչ, իմ մայրն է հայ, իմ մայրը։ Անան։ Անան։ Սենին անան Ermeni քո։ Հե, անան։ Դե բөле դուր։ Անամի çocukken bırakıp kumuş gitmişler. 20-30 tane kızları bırakıp gittiler. Biçan Hakopi աղջիկն է իմ մայրը։ Ermeni kızı. Adı ne? Biçengillerde. Biçengillerde. Հե, հե։ Biçer, biçer Hakop. İm mayrı, ոչինչ չեր պատմում իր անցյալը։ Հեչ մի շես էլեմեզ։ Իմ տատիկն էր հայ, անունը Մայրամ։ Նենեմ էր մանը, ադը Մայրամն է։ Ադը նե, Ծաղիկ։ Բոլորի տատիկները հայ են, չգիտեմ որ մեկին նկարը։ Օդա, օդը Ermeni։ Biz yani Ermeni çekek bilmiyoruz. İm tatike haye, ayo. Nenen Ermeni. Քո մայրը հայ է։ Սեն ղաչ յաշնդասն։ 9-ը։ Տատիկս հարցնում է ծնողներին. Դուք ինձ թողեցիք, դուք դառնություն զգացիք, մեր վիշտը անսահման է։ Ուրիշ ճար չունեին, քո կյանքն ենք փրկել աղջիկս։ Մեզ դաստիարակել եւ մեծացրել է մեր տատիկը, բայց մենք չենք իմացել, որ նա հայ է։ Ermeni olduğunu bilmezdik o zamanlar çocukken.
İm tatiki anunu Zagik'e. Zagik. Zagik biliyor musun ne? Bilmiyorum. Çiçek demek. Çiçek demek. Çiçek. İm ham hurakan kogmits e tatikis hay, ham mayrakan kogmits. Yerku tatikneres el hayen. İnz mişt hartsunum en. Քո աչքերը կապույտ են, դու հաստատ հայ ես։ Իսկ ես պատասխանում եմ, հնարավոր է իմ տատիկն էլ հայ լինի, ինձ ոչինչ չեն ասել։ Բելքի դա կարիշմիշտր, բելի օլմաս, Ալլահ բիլիր։ Ադը Մայրամ։ Ադը Մայրամ։ Տատիկի սանունը Մայրամ է, իմ տատիկը հայ է, անունը Աբուջո։ Երմենիջա Աբուջո, սոնակի ադը Ֆատմա։ Իմ տատիկիս շատ էի սիրում։ Ոչ մեկ չուներ աշխարհի երեսին, ոչ քույր, ոչ եղբայր, ոչ հայր, ոչ մայր։ Պսակադրության ժամանակ Մոլլան Մեջիթում հարցնում է տատիկիս. Դու 12 տարեկան ես, ինչպես ես ծամուսնանում 50 տարեկան մարդու հետ, քեզ ստիպում են։ Մեջբար, էլ լավ կալ միա դինալ էլ լավ։